Ողջույն հարգելի հայրենակիցներ, նախ շնորհակալ ենք ձեր ընդունելության համար, նախորդ 5 տարիների ընթացքում մի քանի անգամ այս դահլիճում տարբեր ֆորմատներով հանդիպումներ ունեցել ենք, խոսել ենք ամեն ինչի մասին, եթե շատ-շատերը հիմա են հիշես պրոբլեմների մասին, մենք ոչ միայն խոսել ենք, այլ 5 տարի միասին պայքարել ենք, փորձել ենք ամեն ինչ անել, որ այս կետին չհասնել, բայց եկեք կարճ փորձեմ առանց էմոցիա բացատրենք մի հատ նորից ինչա կատարվում մեր շուրջ այս ընթացքում, ինչա տեղի ունենում։ Տեսեք, կա մի իշխանություն, որ ասում է հետևյալը. ես Արցախը հայկական չէր, հանձնել եմ Արցախը, բայց դրա արդյունքում ունենք ինքնիշխան Հայաստան, իրական Հայաստան եւ հասել ենք խաղաղության։ Ինչ ենք ասում մենք։ Ասում ենք, այ սրիկան էր, Արցախը հայկական էր ու հայկական երկրորդ հանրապետությունն էր։ Դուք Արցախը հանձնելով ոչ միայն Հայաստանի ինքնիշխանությանը չեք հասել, այլ փլուզել եք ողջ Հայաստանի անվտանգության համակարգը եւ առաջիկայում պատրաստում եք նոր տարածքներ հանձնել Ադրբեջանին։ Եվ վերջի 10 օրվա ընթացքում Սիրելի ներկաներ, մենք մի բան ենք ասել ենք, եթե այդպես չի, դու չես պատրաստվում վերարտադրվես եւ նոր տարածքներ հանձնես, ընդհանրապես խնդրում ենք արա երկու հայտարարություն, պարզ կանգնի մեր ժողովրդին ասա, որ եթե դու վերընտրվես, Հայաստանից նոր տարածքներ չես հանձնելու։ Ու երեք մենք այս հարցի պատասխանը ստացանք։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ իր ընտրվելու դեպքում Հայաստանից նոր տարածքները հանձնելու։ Ասացին, որ տարածքները, ասեց Ադրբեջանի 3 տարածքները, հասկանում եք, արդեն Հայաստանի տարածքներին, ասում Ադրբեջանի տարածքները, նշեց այդ տեղանուններով ադրբեջանական անուններ ու ասեց հանձնելու։ Ժորժ ջան, աշխարհում սենց բան գոյություն չունի։ Աշխարհում չկա մի իշխանություն, այսինքն դու պատկերացնում եք վարչապետի թեկնածուն եկել է ձեզ ասում է, քվեարկեք ինձ, որ մեր պետությունից, երկրից տարածքներ կտրեմ, կտոր հանձնեմ Ադրբեջանին։ Ու իր այդ հերթական դավաճանությունը, սրիկայությունը հիմնավորելու համար ինքը պարբերաբար որոշում է Հայաստանի որ տարածքն է հայկական, որը ըստ իրեն ադրբեջանական։ Ու շարունակում է հանձնել։ Ժորդ, սենց բան չկա աշխարհում։ Ուստեղի ամենահետաքրքիրը որն է, եթե ինքը 21 թվականին մեր ժողովրդին խաբեց, ասեց գնում եմ Հադրութը եւ Շուշին դեօկուպացիայի անեմ, տարածքները հետ բերեմ, այս անգամ ուղիղ ասում է, օգնեք ինձ գնամ այս տարածքները հանձնեմ։ Ուստեղի ամենաեականը այն է, որ ինքը ուզում է Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացու մաս դարձնի իր դավաճանությանը, իր երկիր հանձնելուն, մեղսակից դարձնի պետական հանցագործությանը։ Ու եթե վաղը միսօր սա կարողանա վերարտադրվի, ասել է, ես ինչ անեմ, ժողովուրդն արը։ Ես ժողովրդին ասել է հանձնելու եմ։ Հետևաբար Ժորժ ջան, մեր գերխնդիրը այն է, որ այս ամեն ինչին մաս չդառնանք։ Ուստեղ ամենահետաքրքիրը որն է, այս իշխանությունը, նման հայտարարություն անող իշխանությունը, ընդամենը 10 օր հետո ուզում է զորահանդես անի։ Զորահանդես անի, մի քանի զենքեր են ձեռք բերել, ձեզ ցույց տա, կրկին խափի ժողովրդին եւ տանի նոր կոտորացի։ Այս զորահանդեսը չեն անում բանակի մարտական ոգին բարձրացնելու համար, բանակը ավելի մարտունակ դարձնելու համար, սա նախընտրական զորահավաք է ձեզ խաբելու համար։ Ու պարզվում է, որ տեխնիկան թողելու են հրապարակում, որ մարդիկ շարունակեն սելֆի անել։ Ու դա հիշեցնում է 2019 թվականի պատմությունը։ Հիշում եք Սու-30-ները, որ առավ, Դավիթ Տոնոյանի հետ նկարվեց, ձեզ ասեց այլևս պաշտպանված եք։ Պատերազմի ընթացքում ինչ եղավ, պարզվեց Սուերը հրթիռներ չունեն։ Հիշում եք, որ Արայիկ Հարությունյանին ստիպել էին հմեկի եթերում հայտարարում էր, որ 30 տարի Արցախի օդը պաշտպանված չէր, հիմա այլևս պաշտպանված է։ Հիշում ենք, չէ՞ ինչ եղավ։ Ադրբեջանական դրոնները հայտնվեցին հենց այս տարածքում, մինչև Աբովյան հասել էին։ Հետևաբար Ժորժ ջան, ես էլ նկատի ունեցեք, որ այսինքն զինտեխնիկան ինչի է կար, այդ զորահանդես ինչի է կանում։ Եթե դու Հայաստանի պաշտպանության մասին չեք մտածում, ասում եք շարունակ հանձնում ենք։
Այս էլ նրա համար է հատուկ ուզեցա անդրադառնալ, որ այս ամեն ինչ անում են, ձեզ մեկ անգամ խաբել թեյփեր ձեր պաշտպանության համար մտածում ենք, որ կրկին տանենք կոտորածի ու մեր երկրից հայրենիքից մաս առ մաս հանձնել։ Ժորժ ջան, այս ամեն ինչի լուծումը ո՞րն է։ Այս ամեն ինչի լուծումը այս շղթան կտրելն է։ Մենք պատրաստ ենք այսպես անարժանապատիվ ապրելու։ Ժորժ ջան, դրա հնարավորությունը կա, այդ հնարավորությունը հունիսի 7-ն է։ Եկեք այս սրահում պայմանավորվենք, որ մեզանից յուրաքանչյուրը հնարինն ու անհնարինը պետք է անի այս իշխանությունից ազատվելու համար։ Պատրաստ ենք դրան։ Ժորժ, ես երեք դրա մասին խոսել եմ։ Երկու անգամ մենք բոլորս, մեր ժողովրդի մեծամասնությունը սխալվել է։ Երրորդ անգամը անթույլատրելի է, դա անդառնալի է լինելու։ Նախորդ սխալների պատճառով մենք Արցախը կորցրել ենք։ Երրորդ սխալի արդյունքը լինելու է Հայաստանի պետականության կորուստը։ Մենք դրան պատրաստ չենք եւ ամեն ինչ պետք է անենք այս շղթան կտրելու համար։ Դրա համար կա քաղաքական թիմ, որը ի վիճակի է երկիրը իրավիճակից դուրս բերելու, կտրել այս կորուստների շղթան, վերականգնել մեր արժանապատվությունը, կառուցել անվտանգ ու մրցունակ Հայաստան։ Դա Հայաստան դաշինքն է։ Հունիսի 7-ին համար 17-ին։ Այժմ խոսք ուզում եմ տրամադրել Արցախի առաջին, Հայաստանի երկրորդ նախագահ, Հայաստան դաշինքի վարչապետի թեկնածու Ռոբերտ Քոչարյանին։